սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Armenpress-ի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Armenpress պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այսօր հոկտեմբերի 5-ին նշվում է ուսուցչի օրը։ Այդ արդի Վառնո Բաբաջանյանի անվան համերգասրահում տեղի կունենա 2016 թվականի լավագույն ուսուցիչ, լավագույն տնօրեն և լավագույն դաստիարակ մրցանակների հանդիպման պաշտոնական արարողությունը։ Միջոցառմանը կմասնակցի կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը։ Հոկտեմբերի 7-ն էլ գրադարանավարի օրն է։ Օրվան ընթառաջ Հայաստանի ազգային գրադարանի տնօրեն Տիգրան Զարգարյանը, փոխտնօրեններ Հասմիկ Ղազարյանը և Հայկանուշ Ղազարյանը կներկայացնեն հոկտեմբերի 7-ին ազգային գրադարանում սպասվող միջոցառումներն ու առաջիկա ծրագրերը, կանդրադառնան գրադարանային ոլորտում առկա հարցերին, գրադարանների թվի կրճատմանը, համալրման խնդիրներին ու դրանց լուծմանն ուղղված աշխատանքներին։ Շիրակի և Լոռու մարզերում կներդրվի տարեցների սոցիալ-առողջապահական խնամքի նոր մոդել։ Հայկական և շվեցարական Կարմիր Խաչերը կհայտարարեն համայնքային ինտեգրացված տնային խնամք և առողջ ծերացում ծրագրի մեկնարկի մասին։ Միջոցառմանը ներկա կլինեն Հայկական Կարմիր Խաչ ընկերության նախագահ Մխիթար Մնացականյանը, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը, առողջապահության նախարարի տեղակալ Սերգեյ Խաչատրյանը և այլք։ Հայաստանում Գերմանիայի դեսպանատանը կներկայացվի Հայկ Մարտիրոսյանի «Գերմանական միսիոներական գործունեությունն Օսմանյան կայսրությունում» Մարաշի Կայանը 1986-ից 1919 թվականներ գիրքը։ Ողջունի խոսքով հանդես կգան Հայաստանում Գերմանիայի փոխդեսպան Նադիա Լիխտենբերգերը և DVV International կազմակերպության հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Լուսինե Խարատյանը։ Սասնաձրերի գործով ձերբակալված և ազատ արձակված ազատամարտիկ Մհեր Մազմանյանը կխոսի ձերբակալության պատճառների, ներկայացված մեղադրանքի և հետագա գործընթացների մասին։ Լրագրողների հետ կհանդիպեն նաև Սասնաձրերի գործով ձերբակալված Կարո Եղնուկյանի պաշտպան, փաստաբան Տիգրան Հայրապետյանը և Կարո Եղնուկյանի եղբայր Գրիգոր Եղնուկյանը։ Նրանք կխոսեն, թե ինչի համար է ձերբակալվել Կարո Եղնուկյանը և ինչ զարգացումներ են սպասվում։ Իկոմոս Հայաստանի նախագահ Գագիկ Գյուրջյանը և Հնագետ Ամերիկյան համալսարանի դասախոս Գրիգոր Արեշյանը ներկայացնելու են հուշարձանների պահպանության համակարգի վերաբերյալ իրենց մտահոգությունները։ Սկսվել է ստորագրահավաք Լենինգրադյան փողոցն անվանափոխելու և Լեոնիդ Ազգալդյանի անունով անվանակոչելու նպատակով։ Ինչու է ընտրվել հենց այս փողոցը, ինչու հենց Ազգալդյանի անունով։ Աջակցենք սահմանամերձ բնակավայրերին, նախաձեռնության անդամներ Լևոն Զաքարյանը և Տիգրան Մարտիրոսյանը կներկայացնեն մանրամասները։ Այս և այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում և լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։